Լրագիր AM-ը գրում է. Սուր զգացողություններ ոստիկանության դիմաց։ Ինչ է կատարվում։ Ոստիկանությունը, հաստատելով Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի նախկին նախագահ Ռուբեն Հայրապետյանին բերման ենթարկելու մասին տեղեկությունը, հայտնել էր նաև, որ նրան բերման են ենթարկել զենք զինամթերք պահելու կասկածանքով։ Հայրապետյանին բերման ենթարկելու մասին տեղեկությունը ոստիկանության շենքի մոտ է բերել նրա կուսակիցներին և համակիրներին, տարբեր անձանց, որոնք նախկին իշխող համակարգի շրջանակում զբաղվում են ընդդիմադիր գործունեությամբ։ Ոստիկանության դիմաց էին ազգային ժողովի նախկին փոխնախագահը, ազգային ժողովի ՀՀԿ խմբակցության նախկին ղեկավարը, նախկին պատգամավորներ, այլ գործիչներ։ Նրանք եկել են սատարելու իրենց թիմակցին։ Անկախ այդ թիմի հանդեպ հանրային այս կամ այն շերտի վերաբերմունքից վարքագիծը լիովին հասկանալի է և ողջունելի։ Այնպես, ինչպես այդ մարդկանց իշխանություն եղած շրջանում իրենց թիմակիցներին ու համակիրներին սատարում էին այդ իշխանության դեմ պայքարող հանրային խմբեր, գործիչներ, քաղաքացիներ։ Հայրապետյանի թիմակիցները ոչ միայն հավաքվել են ոստիկանության շենքի դիմաց, այլ նաև ֆեյսբուքյան գրառումներով դատապարտում են իշխանությանը ուժային կառույցներին քաղաքական նպատակով օգտագործել։ Գործնականում այն, ինչ այդ մարդկանց իշխանության ժամանակ անում էր ընդդիմությունը, բայց անզեն աչքով իսկ տեսանելի, բազմակի առավել լայն հանրային աջակցության պայմաններում, բայց այս դեպքում քանակը էական չէ, երևույթն է թերևս էական, Հայաստանի քաղաքական էվոլյուցիայի հեռանկարի տեսանկյունից։ Մարդիկ, որոնք ընդամենը 2 տարի առաջ և իհարկե ավելի վաղուց բարձրից էին նայում իրենց տնօրինած ուժային կառույցների, ընդ որում ոչ միայն ֆորմալ, այլև ոչ ֆորմալ ուժային կառույցների և խմբերի ուժը զգացող տարբեր քաղաքացիական ու քաղաքական թիմերի, ներկայում իրենք են ապրում այն սուր զգացողությունները, որ իրենց իշխանությունն էր պատճառում ընդդիմություններին։ Ներքին քաղաքական, հասարակական հարաբերությունների ճարտարապետության այդ օրինակ ընկալման վտանգավոր, անհեռանկար լինելու մասին տարբեր ահազանգեր, մեկնաբանությունները, վերլուծությունները ևս ընկալվում էին անհասանելի բարձունքի զգացումով, երբեմն իհարկե մեծահոգի ուշադրությամբ, բայց միևնույն է բարձունքի անհասանելիության զգացումից բխող։ Կոգնի ներկայիս սուր զգացողությունը, որն իր նույնականության աստիճանով անշուշտ դեռևս շատ հեռու է նախկինում եղածից, արդեն առավել տարողունակ ընկալել հասարակական քաղաքական հարաբերություններում օրինական և իրավական մշակույթի, դրանցում առավելապես իրավունքի ուժի գերակա արժեքը։ Թե Ռուբեն Հայրապետյանի պաշտպանությունը զուտ մեխանիզացված գործողություն է, այսպես ասած արտադրական գործընթաց, քաղաքական արդյունաբերության ցիկլ, թեև այդ ցիկլն էլ ունի խիստ սահմանափակ ռեժիմ։ Հայելային քաղաքականությունը թերևս բերելու է համընդհանուր գիտակցման, որ կայուն պաշտպանության մեխանիզմը կամ բանաձևը իրենով է սկսվում, բայց դա իշխանությունը չէ, այլ իրավունքը, այն ժամանակ թերևս կձևավորվի երկխոսության միջավայրը առանց սուր զգացողությունների։